Ce mer vomai camavurnere. Hişerțerek ce canum, eli, a nishan. Hai zierke chelni ban ce sa, eli gor ce sa nu. He? Ես կարում եք երկեք է, չէ դուք ես երկեք, կամ երկեք, կամ շար եք պատը։ Անցելի պարտք է, մեր հայրենիքը, սուր դավանանք է, այդ այս տուերքը, վերցեն են զենքը, ամում է դիրքը, հսպին է գինքը, հիշում է միտքը, որ սերը պայքար է, այն իչ շատ Լավ ես Հայկ ջան, հիանալի, հայակապ, մշուշում դևն է, Հավես գիշերը ավելի հավես է էլի գործ անելը ոնց որ։ Հանր։ Հայա։